Alo! Gabriel Reshtakic, բարև ձեզ! Ձեզ հետ խոսում է Սուրբ Պետրոսը, ով է ուզում դառնալ հանգուցյալ հեռուստախաղից։ Ահա ցավը տալեմ, ես եմ։ Ուրեմն մերելների աշնանային պրիզիվը արդեն սկսել ենք։ Բայց մի հատ պրոբլեմ ունենք, էլի։ Դժոխքում արդեն ընդունելությունը դաժե կոնկուրսով է դարել, բայց դրախտում նեդաբոր է։ Հիմա մի հատ էսպիսի առաջարկություն, եթե հնարավոր է, դրախտի բարձր առաջադիմություն ունեցող ոգիների վարձը 30%-ով զեղչեք։ Հատե որ գալ մարդիկ էլի։ Եղավ մերսի ցավը տալեմ, շնորհակալություն։ Մարիա Մագդալենովնա այն էլ կբարևես։ Հա, ցտեսություն։ Սուրբ Պետրոս, նոր ոգի է եկել, կընդունեք։ Հա, ասա թող նես գա, ասա։ Здравствуйте. Բարև ձեզ, դուք գտնվում եք ոգիների ընդունարանում։ Ինձանից աջ կողմում գտնվում է դրախտի դուռը, ինձանից ձախ կողմում գտնվում է դժոխքի դուռը։ Դու Սպիտակ Պետյանն ես, հա՞։ Հա, ես Սուրբ Պետրոսն եմ։ Հա, Պետյա ջան, ես իմ հարցերից բդեղնիս։ Երկնային կյանքում ինչով ես զբաղվել։ Ես փողոցային առուտուր եկել ես։ Հա, արևածաղիկ ես վաճառել։ Բացի իմ պատատներ ծախել, ես իմ պատսոլնուխի պրոդալա։ Լավ, այդպես էլ գրանցեք, դուս ընկած։ Հիմա ուր ես ուզում գնալ, դժող թե դրախ։ Իսկ ինչ տարբերություն։ Դե դրախտում կյանքը հանդարտ է, երջանիկ եւ ուրախ։ Իսկ դժողքում ահա որ է, մասնավորապես քեզ տեսներին այնտեղ բռնաբարում են։ Պիտյա ջան, նա հիկերնի կնդի ձևակերպի ես էրտա դրախտ։ Լավ, խնդիր չկա։ Անունըդ? Սվիտլանա է, բայց մոդիկների համար Սվո, հա։ Ույ, ես ծիներ։ Հանգիստ, դրախտից է, նոր եկած ոգիների գլխի վրա մի հատ մեծ անցք եմ բացում, դե որ սրպի լուսապսակը դնեն, էլի։ Ազգանունդ? Լխտիգյան։ Ես ծիներ լսվի բայ։ Հանգիստ, էլի դրախտից է, նույն ոգու մեջքի վրա երկու հատ էլ մեծ անցք եմ բացում, դե որ հրեշտակի թևերը դնեն, էլի։ Իա, չի պիտյա ջան, չի, ադիկերնի կնձի լավեց իվակերպես դժող կերտա։ Աղջիկ ջան, բայց քեզ ենտեղ կբռնամարեն։ Ոչինչ, շատ լավ կեղիս, զատո թազա ածկեր չէ բացես, իմ ածկեր վաղուց բացես, պիտյա ջան։ Ձնուշկի սաբրիչնի ես, պարմյամի ստրիչա։